Ազնավուրի հետ ասեմ ձեզ ինչ է դա գիր է եղել, ուրեմն Ազնավուրը դա 89 թվականն էր, նույնիսկ ամսաթիվն եմ հիշում մայիսի 5-ը։ Մարզամերգային համալիրում տեղեր ունենում բարեգործական համերգ աղետի գոտու, Յոքուտ աղետի գոտու, որին պետք է մասնակցեր Ազնավուրը։ Համերգը գնում էր մեր լավագույն ուժերն էին բոլոր մասնակցում, բարեպետական, Չեքիջյանի նվագախումբը, Տաղարանը, մի խոսքով բոլոր այն ուժերը, որոնք միշտ մասնակցել են, ասենք, պետական կառավարական համերգներին։ Ես վարում էի այդ համերգը եւ հանկարծ ասեցին Ազնավուրը եկավ։ Հայտարարիր։ Հիմա ես դուրս եմ եկել բեմ, այն երեխայի պես ոտքերս դողում է։ Ես Ազնավուրին հիմա բեմից պետք է հայտարարեմ, հայտարարեցի ու ինքը նույնիսկ այդ իր բաճկոն էլ չէր, կիսա բաճկոն էր ինչ-որ մորթիով, նույնիսկ դա չէր հանել իր վրայից այդ պահին, օթանավից մի անգամից եկել էր մարզամերգային համալիր ու տենց դուրս եկավ բեմ, այդտեղ բեմում նոր հանեց այդ ամենը եւ լավ հիշում եմ ինքը կանգնեց եւ հայտարարեց, ասեց դուք սպասում եք, որ ես հիմա պետք է երգեմ, ես չեմ երգի, ասեց։ Ես չեմ երգի Հայաստանում այնքան, մինչև չվերականգնվի աղետի գոտին։ Ընթերցեց իր պահանջը, իր դիմումը Գորբաչովին այն ժամանակ բեմից, որ դիմում էր Գորբաչովին, որպեսզի այն ժամանակ Ղարաբաղ կոմիտեն ձերբակալված էր, որպեսզի ազատ արձակի Ղարաբաղ կոմիտեին, որպեսզի լուրջ զբաղվի աղետի գոտիով։ Ընթերցեց իր այդ դիմումը, շնորհակալություն հայտնեց հայ ժողովրդին եւ դուրս եկավ բեմից